Արցախի աղավնո գյուղի բնակիչները տները լքելու հրահանգ են ստացել։ Դեռ տարհանված մարդ չկա, բայց իրերն են հավաքում։ Երկու շաբաթից աղավնոն կդառնա ադրբեջանական զաբուխ։ Աղավնոյի 54 ընտանիքից միայն 7-ն է ցանկացել տեղափոխվել Արցախի այլ բնակավայրեր։ Մյուսները մտադիր են Հայաստանի Հանրապետությունում հաստատվել։ Տեղահանում են նաև հուշարձանները եկեղեցու վրայից քերում, որ տեղափոխեն խաչքարերը։ Գյուղը շուտով կհոսանքազրկվի, կանջատվեն նաև հեռախոսակապերը։ Բերձորում ու ներքին սուսում նույնպես հետհաշվարկ է։ Մինչև օգոստոսի 25-ը բոլոր 3 գյուղերը կհայաթափվեն։ Հադրութը 2020 թվականին, երբ որ տարհանվեց, այնտեղի ազգաբնակչությունը մի մասը գտնում են Հայաստանում, մի մասը գտնում են Արցախում եւ մի առմասն էլ արտերկրներում, այսինքն Ռուսաստանի Դաշնությունում։ Եվ այսօր կրկնվելով այդ Հադրութի դեպքերը, Շուշիի դեպքերը, այսօր Բերձորում եւ Աղավնոյում նույն ճակատագրին է արժանանում։ Ես զարմացած եմ մեր հանրության անտարբերությունից այս օրհասական պահին։ 91,000 մարդ տեղահանվեց բնորան Արցախից ու ապաստան գտավ Հայաստանի Հանրապետությունում։ Արցախյան երկրորդ պատերազմն իր սարսափելի հետևանքներով դեռ չսպիացող վերք է։ Միգրացիոն ծառայության տվյալներով պատերազմի ավարտից հետո նրանց մեծ մասը վերադարձել է Արցախ։ Այժմ Հայաստանում է շուրջ 25,000 արցախցի։ Նրանք օրեր են անցկացնում կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիաներում։ Անկան փոխհատուցման գումարի վկայագիրը ձեռքներին որևէ հաստատություն չի տալիս իրենց կորցրածի դիմաց նախատեսված գումարը։ Ինչու են բնակության մի մասը, քիչ մասը վերադառնում Արցախից, մեծ մասը Հայաստանի Հանրապետություն, որովհետև այնտեղի ազգաբանակությունը քաշ գիտակցում են, որ նույն ճակատագրին կարող են արժանանալ, քանի որ Հայաստանն ու Արցախը փոքր են, ամեն մի անհատ մեկը մյուս հետ կապ ունեն, և մեր Հադրութի, Շուշի և մյուս այլ տեղերի բնակությունը չստանալով դեռ մի որոշ մասն են ստացել բնակարաններ Ստեփանակերտում, առհասարակ առաջին հերթին բնականը զոհվածների ընտանիքները, մի մեծ մասը այսօր բնակարան չունեն, ապրում են վարձով։ Արցախից տեղահանվածներին ՄԱԿ-ի փախստականների կոմիտեն որակում է փախստականի նման կարգավիճակում գտնվող մարդիկ։ Արցախցիները դեմ են այս բնորոշմանը, նրանք իրենց պարագայում նախընտրում են տեղահանված տերմինը։ Ռոման Բալայանը առաջին պատերազմում կորցրել է հորը եւ մոր եղբորը, 2016 թվականին հերոսաբար զոհվել է եղբայրը, հետախույզ Ազնավուր Բալայանը։ Վերջին պատերազմում որբացել է քրոջ ընտանիքը, անհայր են մնացել 3 երեխաները։ Ցավոք չտի, այսօր մեր հանրությունը մի քանի օր առաջ տեսանք, որ Արցախի Հանրապետության հանդեպ ևս ոտնձգություն եղավ հակառակորդի կողմից, նրանք կրակեցին, այնտեղ զոհերուն էին վիրավորներ, իսկ Հայաստանի և Արցախի որոշ սրճարաններում մարդիկ հրճվում էին, կարծես թե մարդկանց համար զոհը արդեն դարձել է չգիտեմ ինչ։ Կառավարությունը Աղավնո, Բերձոր, Ներքին Սուսհամենքների բնակիչներին առաջարկում է 8-ից 10 միլիոն դրամի սերտիֆիկատ։ Արցախցիները կորցրել են վստահությունը Հայաստանի ու Արցախի կառավարությունների հանդեպ։ Եթե հադրութիներն ու մյուս բնակավայրերից տեղափոխվածներն են ձեռնուն այն մնացել, ինչ երաշխիք, որ իրենց հանդեպ վերաբերմունքն այլ կլինի։ Մարդիկ արդեն իրենց գերեզմաները, որտեղ տեղադրվել են մեր տղաների շիրիմները, այսօր արդեն քանդում են, որ ինձ համար կրկնակի ցավ է, քանի որ ես դա տեսել եմ, ցավոք սրտի իմ գերեզմաները մնացել է Հադրութ թում հակառակորդը արդեն քարուքանդ է արել այնտեղ, բայց ես ուզում եմ հավելեմ իմ եղբայրներին, սիրելի մարտական եղբայրներ, եկեք ուշքի գանք, պաշտպանենք մեր հայրենիքը։ Աղավնոյի բնակիչները որոշել են մինչև վերջին օրը մնալ գյուղում, կտեղափոխեն երեխաներին, իսկ իրենք մինչև վերջ կփորձեն հասկանալ, ով վաճառքի հանեց իրենց գյուղը։ Լուսին Ղազարյան, Տարոն Ղանդիլյան, Երկիրն Այսօր։